Մարեկ ջան, բարի լույս։ Բարի լույս, բարի լույս, բոլորին բարի լույս։ Տեսնում ենք շատ ուրախ ենք, որ այսօր եկել ես այստեղ մեզ մոտ։ Բայց ես էլ ուրախ եմ։ Շնորհակալություն ենք ձեզ գարնան առաջին օրվա այդ կապված Նարեկ ջան։ Բոլորին եք շնորհավորենք։ Ես դուք միգուցե արդեն շնորհավորել եք։ Ես միանում եմ շնորհավորում, բոլորին շնորհավորում եմ գարնան առաջին օրվա կապակցությամբ, ու որ ցենց բոլորի հոգիները ցենց գարնանպես ծաղկեն, փտեն։ Փտեն պեչ, թել պեչ, թել չէ, փտել, հա, իհարկե սա փտեն։ Մայջան, բայց սիրում ես Գարունը, ես հաստատ գիտեմ, չէ՞։ Ես Գարնանն եմ ծնվել։ Վերջացա, դրա համար է հասնում եմ ինձ։ Հա, հա։ Այդտեղ մի քմարտ կա Գարնանը ծնված փաստ։ Արմ դեր ոնց որ բացի քեզնից։ Ոնց որ ես էլ Գարնանը լավ թեր, հա, բավ։ Չա, չա։ Ես ցար բարաշեցի, ոչ սովեն դեպի Գարուն։ Լավ, Նարեկ ջան, իհարկե այսօր մրցույթներ են կանելու, այսօր այդ ամենը կլինի ընթացքում, բայց մի հատ միանգամից այսպեսի ծամ ռունտալ, մենք շատ լավ գիտենք, որ դու տիրապետում ես պրոֆեսիոնալ ջութակին։ Չէ, չէ, ես 7 տարի խաբում եմ, ասել եմ։ Չէ, գլխիս մի սար։ Ես 7 տարի գնացել եմ ջութակին, երաշտական դպրոց, բայց ջութակով ոչ մտեղ չես գնում մի խոսքով։ Չէ, ես ասեմ ավելին, ես ծնվել եմ, մեծացել եմ Վեդի քաղաքում, ահա, որտեղ այդ թվերին 90-ականներին մի քիչ ամբողջ ջութակ չկար։ Չէ, ամբողջ Հայաստանում այդ ռայոններում մանավանդ մի քիչ բան էինք, չէ՞, ասենց ավելի, այդ բառը ասեմ, քարթու մթնոլորտը շատ էր տիրում։ Ու ես ջութակով, երբ որ գնում եմ երաշտական դպրոց, ինձ ճանապարհին տարիքով մեծ թե, այս ջութակով տղա, դաշնամ, ավելի է։ Չէ, ես գիտես ինչ էի անում արդեն, ես տանը ասում եի, վերջ, ասում եի, ես շատ եմ ուզում գնամ, ես կգնամ, բայց ես ջութակով չեմ գնալու, այդ ճանապարհը տնից երաշտական դպրոց, ես ջութակով չեմ անցնելու, մեծ քույրեր ունեմ, ասում եի, վերցրեք ջութակով գնացեք կան դպրոցի դիմացը, ինձ սպասեք, ես կգա, ձեռը այն արդը, ջութակով տղա, ջութակով տղա, դաշնամուր, հա, տենց բաներ են, ես էլ եմ անցել այդ ավելի չմաչով, էլի, իմը գիտար էր, ուղակի, չէ, ճիշտ ասած, ես անցել եմ դաշնամուր, ուղակի դաշնամուրով չէի գնում գալիս, մի 4-5 հոգով էր տանում, դաշնամուրով, տնեցիք, լավ, Նար ջան, հետո այսպես հերթականությամբ հա գնանք։ Հետո շատ տարիներ առաջ մասնակցեցիր մի շատ հրաշալի նախագծի, Երբ պարում են աստղերը, որտեղ դարձար հաղթող։ Ահա, հիմա ինչն էր ասածս, այդ որ դարձար հաղթող լավ է, չէ՞, դ իսպանյան հասկացանք, այսինքն դու չշարունակեցիր պարել ինչի համար, որ չասեն վատ պարող է ինչ-որ բանա խանգարում, թե ուղակի չուզեցար, որպեսզի այդ պարելը շարունակես, որտեղ եթե դու հաղթեցիր, իմ կարծիքով առավել եւս գնացիր Իսպանիա, այդ պետք է շարունակել այդ գիծը։ Ես ամուսնացա պարուհու հետ, որ ինքը շարունակի։ Ահա, հասկացի։ Իսկ այդ շորերը մի տեսակ նեղվում է շորերը։ Իսկ նպաստեց այդ քո մասնակցելը, երբ այդ նախագծին, որ պարուհին այսպես ընտրեց քեզ, այսպես ոչ թե դու ընտրեցիր էլ իրեն։ Չէ, ես եմ ընտրել իրեն։ Այն նախագծը ոնց արա, որ վեդից է գնա նախագծի ընթացքում։ Չէ, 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 նախագծը կապչու, միգուցե նախագծը նպաստեց, որ ես սկսեցի այլ աչքերով նայել պարուհիներին։ Ահա, այլ աչքերով նայել։ Իսկ առհասարակ իրար հետ բնականաբար այդ պարային պարում ենք իրար հետ, թե չէ։ Հա, այսօր տունը պարում ենք միջոցով դանը։ Ու տենց հաճախակ է լինում։ Իսկ որ պարում եք թխկացնում եք գետնին, այսենց այսենց ոտքերը։ Արևանների դայր։ Սաշենկո, հարասրանք էլի պարում են։ Լավ էլի։ Նար ջան, լավ, պարոյդ հասկացանք։ Նարեկին ողջունում են մեր հետևորդները, այստեղ գելել։ Ես էլ, հայ Նարեկ ջան։ Սարանե Կարապետյան ողջունում։ Բարև, բարև բոլորին։ Արտյանը բարի լույս է ասում, հարազատներ ջան գրում է։ Եղիշյանն է ողջունում, բարի լույս Վեգասից։ Բարի լույս, հայր ջան, բարի լույս բոլոր հայերին, մեր հայրենակիցներին, բոլորին բարի լույս։ Սիմանը մեզ միացել Բրազիլիայից, մի խոսքով աշխարի տարբեր ծայրերից հենց հիմա մեզ լսում եւ դիտում է։ Նարեկ ջան, լավ, դրանից հետո դու նկարվեցիր, նկարահանվեցիր, արդեն սկսեց քո մոտ նկարվել, սկսեց կարիերա փախուստում, ճիշտ եմ ես ասում։ Այո, այո։ Ինչ տվեց քեզ այդ փախուստը, այսինքն դու տվյալ պարագայում երբ ինչ որ հարցեր էլ լինում, միանգամից օգտվում է այդ փախուստ հանգամանքից, փախնում իր տնից են, որ ինչ որ հարցեր լինում։ Հմուտ փախնող դարադրած է դա, այո։ Ագին փողեր ունեի վերջ։ Լավ փախնում էի, չէ, բայց ինչ տվեց, ասեմ, մեծ շատ մեծ բան է տալիս սերիալում, ինչ որ այդ նմանատիպ պրոյեկտում
ներգրաված լինելը, որտեղ հասկանում ես, որ իզուր էի երկում 10 տարի։ Ահա, բաստոն ճիշտ։ Մարդը ճիշտ ասեց, այ հալալա, մարդը որ ճիշտ ինչ կա ասում։ Ես իզում էի իզուր երկում, դգնում ես ինչ որ մի տեղ գներես ու քո բուն մասնակցությունը մոռացես, որ այդքան երկել ես, այդքան տեսահոլովակներ ծախսել աշխատանք բան։ Բաննա, փախստի միջին տղենա, փախստի։ Հա, կամ դոմինոյի նորիկը։ Այլա դոմինոյին կհասնեն։ Հա, լավ։ Նարջա։ Հերթով էլի պետք է գնա։ Չի, չի եղել տենց պրոյեկտ դեռ։ 5 րոպեից դինել են։ Ահա, Նարջան, մի խոսքով այդ փախստից հետո այդ ամեն ինչ տեղի ունեցավ, քո մոտ նաև տեղի ունեցավ նկարահանում Սիրո կամուրջում։ Այո, որտեղ դու բացասակ, հա, իդեպ միջև Սիրո կամուրջանսն էլ խոսեցիր ֆինանսներից, ես շատ լավ հիշում եմ, երբ մոտավոր 5 տարի առաջ, մոտավորապես, ցենս ախ ողողվեց ասես գրառումները, Նարեկ Բավեյանի հաշիվները սառացվել են բանկում, ճիշտ եմ ես, ահա, դե մի հատ լասեթ ինչ երեղե են, չէ՞ սառացել, փողերը չես մուծում, վերջապես նորմալ բան։ Պեկը, պեկը, պեկը 5 տարի առաջ էր սկսել Նարեկի հետևից այդ։ Այդ փախստի պահներ էլի։ Շուտվանից են սկսել քո հետևից։ Պաստորը այն գլխից ոնց որ ասում է։ Դե հասարակ շատ սովորական այդ փուլում շատ սովորական մի պատմության մեջ ենք, որ ընկնում են երևի թե մեր շատ ու շատ համակարգացիները մեքենայի դուգան, որը ինձ չէր եկել, հա, ինչ-ինչ ճանապարհներով ինչ չէր ասել, ինչ-ինչ պատճառներով, ինչ չէր ասել, գնացել էր։ Դահակից էլ ինձ բանկացին բարևեցին, բայց նորմալ եղավ ամեն ինչ, ամենան դեպս տեղ-տեղ։ Հա, 500-ը բատիկը վճարում։ Այո, վերջացավ։ Ահա, եւ մենք երկիշներս կա։ Եվ հա, հիմա անցնենք Սիրո կամուրջին, դու բացասական դեր էիր խաղում եւ ես գիտեմ, որ դա քեզ դուր էր գալիս, այսինքն առասարակ սիրում ես բացասական դերեր խաղալ, թե հենց Սիրո կամուրջում որոշիր, որ բացասական ու դա քեզ դուր եկավ։ Ես առհասարակ բացասական բացասական չէ, տեն չի, ոչ, ոչ, ուրեմն առհասարակ ինձ հետաքրիր այն, ինչ հեռու է ինձնից, այսինքն եթե պետք է ինձ կանչեն, ասեն խաղան Նարեկ Բավյանին, ես էլ տենց կյանքում Նարեկ Բավյանն եմ, ինձ դա առանձնապես հետաքրիր չի, ուզում եմ ասեմ շատ դրական եմ կյանքում, այդ բացասականը հեռու է ինձ ու ես տենց չէ, իրոք հետաքրքիր էր։ Չէ, ամեն դեպքում չէ, այդ սմբատի պես տականք չեմ։ Հիմա դրական եմ, բացասական եմ, հաստատ այդ դերակատար։ Չէ, չէ, դրական։ Սմբատի պես տականք չեմ, իսկ այդ տականքի դեր ինձ այնքան հետաքրքիր, որտեղ հեռու է։ Այսինքն այլ բաներ պետք է մտնեն։ Հակահերոսներ էր քո պատմության, հա, որ նույն բացասական։ Այլ ինչ որ հոգեվիճակի մեջ լրիվ տարբերվող քեզանից։ Եվ Նարեկ, ձեզ ո՞րն է ավելի հոգեհարազատ։ Մեկ առաջինը։ Որը։ Առաջինը, առաջինը։ Չէ, ես նկատի ունեի դերասան, թե երկիր։ Առաջինը։ Առաջինը։ Այ ճարլան։ Լավ, նար, հա, փաստորեն։ Չէ, պետքա պատասխանեմ, ես երբեք, որովհետեւ ես երբեք կնոջ հարցը օթի մեջ չեմ։ Հետո արդեն քեզ կտեն հա։ Միանշանակ երկրորդ։ Արփի ջան, կներեք։ Խափեցի երկրորդը, միանշանակ։ Ահա, տեսար Արփի ջան, փաստորեն երկրորդ։ Արո, անցնենք փորձությունների նարեկ։ Մի հատ էլ վերջի հարցը տանք, որպեսզի անպայման ես վերջի հարցնենք, որ արդեն վերջի ներքումը դոմինո օ-օ։ Դոմինո օ-օ։ Ոչ սովորական կինո։ Ամեն ինչ սկսվեց սաունդթրեքից։ Եվ արդեն դոմինո օ-ում դու արդեն որպես սաունդթրեքին շատ ուշ տվեցին, որ երկրի նեղացել էի արդեն բոլորը։ Դե նեղացել էր, չխաղ այդ սիթքոմը, ինչի խաղացի։ Պետք է։ Լավ, Նարջան, անցնենք փորձության առաջին, շատ լավ, հրաշալի հարցազրույցը մեզ մոտ տեղ ունենում։ Քեզ երկեր ենք հիմա ասելու, երեք հատ երգ եւ մի երեք հատ երգ եւ երկերից մի բառ, ինչ նա ասեք, մենք էլ էլի ծիծաղանք։ Չէ, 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 ասեք, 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 մեզ էլ նոր ասեք։ Հա, ասեք, որ ցերը շատ լավ հրաշալի։ Չէ, չէ, ասա, ասա, ասեք, ասում եք։ Հրաշալի հարցազրույց։ Այո։ Եվ հիմա սկսեցինք, հա, երկերը, ուրեմն երկերի բառը, չէ, նա երկերի գնում է բառերը, մի բառ պակասում է։ Okay։ 4 տարբերակ քեզ ասում ենք, դու ընտրում ես ճիշտը։ Աշխատ ինենց անենք, որպեսզի արփին հաղթի, պետքա դրա համար սխալ ասես։ Դու երկուսով եք, մենք երկուսով։ Հա, okay։ Ես պատրաստ եմ արփին զիջել, ինձ թվում է դու ես։ Բայց ինչու հենց ինձ, եթե ես ու ներսեսնենք։ Չէ, չէ, որտեղ ներսեսը նորմալ է, որ պարտում է, դու ես ստից բաներ անում։ Դե դու ամեն անգամ խոստանում ես Արմենու, ես էլի պարտվում եմ։ Հա, բայց այնուրը չպարտվեցիր, ի՞նչ։ Մենք հաղթեցինք սա։ Դա ի՞նչ նորի վերա։ Լավ, խաղանք։ Գնացինք առաջին երգը լսենք։ Այս դիտես հիմա ի՞նչ ուզեի։ Պատահաբար ու ինձ անգես։ Ասես, շտապ ինձ մոզա։
հիմա 4 տարբերակներ եմ քեզ ընդերցել։ Ես գիտեմ։ Գիտես հիմա ինչ կուզեի, պատական դու ինձ տես, զանգեր, ասեիր, ասե շտապ ինձ մոտ արի, առաջինը, գործի տեղը մենակ եմ ես, ահա, ասես շտապ ինձ մոտ արի, տանը մենակ եմ ես, երրորդ տարբերակը, ասես շտապ ինձ մոտ արի, ընկերուս հետ եմ ես, դուր տեկավ ես տարբերակը ոնցով։ Եվ չորրորդ տարբերակը, ասես շտապ ինձ մոտ արի, ամուսնուս հետ եմ ես։ Էս էս հա դեպի ընդե Շվեդիայի կոմերկնացի, բայց ոչ։ Հիմա Նարջան, գործի տեղը մենակ եմ ես, տանը մենակ եմ ես, ընկերուս հետ եմ ես եւ ամուսնուս հետ եմ ես։ Տանը մենակ եմ ես։ Տանը մենակ եմ ես։ Նշանակ, ես ասեմ ավելին, գիտեմ որ կա նաեւ տանը մի նուրբ ճաշակ ես երկի մեջ ստորված։ Տանը մի նուրբ։ Ահա։ Ինչո՞ւ ինչո՞ւ այնտեղ բարակապակցություն կա այս երկի մեջ։ Տանը մի նուրբ ճաշակ ես ինչո՞ւ բան կա։ Նարեկ, ես տպավորություն որ քեզ զանգել են, ես զանգ եղել եմ իրականացնել։ Ինտերիերն է լավը։ Չգիտեմ։ Որ ում ինտերիերը։ Տանը մինուս ճաշակ։ Հա, տան ինտերիեր։ Հա, երևի։ Տան էքստերիերը։ Բրավո, 1-0, 1-0 հաղթում է։ Հաղթում ես, ես դիտեմ, արեք ինձ կոմենտներ կա, առաջարկում կարդալ, կարդալ։ Կարդալ նոր երկրորդ երկին ասում։ Մենակ ստեղ քեզ գրեն ապրես Նարեկ ջան, բարի լույս հարազատներ ջան, ու գրեն որ Քարդաշյանը քեզ է սպասում։ Ո՜։ Իսկ մեզ Արմենին էին գրել, որովհետև Արմենն է Քարդաշյանի թեմաներից անընդհատ խոսում։ Չգիտեմ։ Տանը Քարդաշյանը, բայց մենակ չի։ Քանի որ Քարդաշյանները։ Քարդաշյանը մենակ չի, Քլոենա բանն է Քարդաշյանները։ Բայց պապան մենակ ընդդեմ խոսում է։ Չէ, արի, արի, ավել լավ է։ Լավ, երկրորդ երկրենք, լսում 1-0 առաջում հաղթում են Արեկը։ Համբույրից թարքուն շիկնեցին, ասացիր, որ գնում ես սիրելիս, իմ սիրտը դու մի տանչիր, չգնաս, չգնաս, ինձանի շհերանաս, չգնաս, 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 ինձանի չհերանաս, թե գնաս, թե գնաս, ինձանից կհեռանաս, շատ դրամաբանական փաստ։ Դրամաբանական։ Երկրորդը, չգնաս, չգնաս, ինձանից չհեռանաս, թե գնաս, թե գնաս, ինձնից կարոտ կմնաս, սա երկրորդ տարբերակն է։ Երրորդը, թե գնաս, ինձնից վարված կմնաս, փոխհարաբեր է կարող, բայց շատ հնարավոր է այս տարբերակն է լինի։ Եվ չորրորդը, թե գնաս, թե Բիժնիկ իմաստ։ Եվ չորրորդը, թե գնաս, լիֆտում կմնաս։ Ever gonna leave the bana դնում մեջ արանքը որ բա։ Ահա, հիմա 4 տարբերակ։ Ինձանից կհեռանաս, ինձնից կարոտ կմնաս։ Դե դա։ Բայց բարո վարված։ Լոգիկային մոտ։ Վարված էլ մնալ լոգիկա։ Ապակող նորոշում է Սարմեն։ Ինձ կարոտ կմնաս։ Ուզում եմ բարո որ ճիշտ ուղի։ Տանան, բաշ, սխալ շարադրա։ Դե տես լիֆտի մեջ է կարա մնա, ինչի՞ չէ։ Դե լիֆտի մեջ է կարա։ Ինձնից կարոտ կմնաս։ Դե հա։ Լսենք։ Չգնաս, չգնաս, ինձանից չհեռանաս, թե գնաս, թե գնաս, ինձից կարոտ կմնաս։ Այո, 2-0, 2-0, 2-0, ճախ, ճախ։ Չէ, երրորդն է կա։ Երրորդը ամենադժվարն է լինելու, ասեմ քեզ։ Նարեկ, բայց ուրախացել եմ, հաճելի է։ Գերտոտա ձեզ։ Այդ գերտոտը դա փոշիա, որով շատ բնական է, որտեղ վերևից անգնում։ Սարանդոստիկներ, սարանդոստիկներ։ Երորդ երգ, ահա երկերիցդ բողոքում են, կոմենթ ունենք ստեղ մեր ջերմենի կանգնելը, ահա որ երգ։ Դե հիմա էտ է։ Հարցը երկը չի, ստեղ հարցը հարցնած որ ես եմ երկու։ Բայց Արտուրն էլ հարցնում է Արմեն, ոնց է տարբերակը չես դրել Քարդաշյանի։ Չէ, Քարդաշյանի տարբերակը չենք դնում, Քարդաշյանի տարբերակով ուրիշ բաներ ենք անում, չենք երկի հետ գործ ունենք։ Լսեք երկը։ Ժամը 7-ին խոսքես։ Սպասում եմ այս տարբերակին։ Ժամը 7-ին խոսքես տալիս չես, առաջինը կանչում փոլիս։ Երկրորդ տարբերակը, ժամը 7-ին խոսքես տալիս չես, գալիս։ Ժամը 7-ին խոսքես տալիս չես, տալիս։
Ժամը 7-ի խոսքես տալիս, չես մյուս տալիս, մի, ես տալ։ Ոնց, ես մյուս տալ, տալերի մասին ախոսքի գնում, ժոր, մի ախարնեք, ուրեմ, կանչում է պոլիս, գալիս, տալիս, մյուս տալիս։ Ժամը 7-ին կանչում ես, չես տալ, ժամը 7-ին կանչում ես, չես գալիս, խոսքես տալիս, չես գալիս։ Ժամը 7-ին խոսքես տալիս, բայց մենք ուզենք մյուս տարբերակները։ Մենք ուզենք Նարեկը կուզեր, Ներսեսը կուզեր, որ դու տալիս ասեիր։ Քո անունը այդպես էլ Նարեկ մնացներս։ Չէ, Նարեկ Ներսես, այնեն։ Ժամը 7-ին խոսքես տալիս, չես տալիս։ Որ առավոտվա 7-ի մասին է խոսքը, թե երեկ։ Ղապչունի 2-7-ն էլ լավա։ Չէ, երեկոյի մասին է խոսքը։ Չէ, երեկոյի գալիս է, լսի, երեկոյի չես գալիս, 7-ին գալիս է, միչև առավոտվա արդեն չես տալիս։ Ժամը 7-ին խոսքես տալիս, չես տալիս։ Գնաց, այո, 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 ամուսեցի։ Ահա, տալիս է։ Նարջան, դու հաղթեցիր, դու հաղթեցիր։ Նարջան, ա, 3-0, դեն հայկը ճիշտ պատասխաններ ուզում անել։ Մենք շարունակում ենք մեր շատ լավ եթերը Նարեկի հետ եւ հիմա հերթական փորձությանը ասելուց առաջ ուզում եմ կարծել կոմենտներից մեկը, Նարեկ, այստեղ քեզ հարց կա, Լիկան գրել է. Բարև իմ սիրելի ռադիո ջանցիներ, բարև ձեզ, Նարեկը պատրաստվում է նոր ֆիլմում խաղալ, արդյոք։ Դե հենց այս հարցին էլ հավելենք, թե առաջիկայում ինչ պլաններ ունեք Նարեկ։ Եվ կարող եք ոչ ֆիլմում, նաև երկերի մասին, ոչ թե ինչի մենակ ֆիլմ։ Առաջին հարցին անդրադառնամ, ես մեծ սիրով, քանի որ շատ սիրել եմ այդ աշխատանքը ու իրոք կատարում եմ մեծագույն սիրով, երբ որ խաղում եմ ու նկարում եմ ֆիլմում, սերիալում եւ այլն։ Այս պահի դրությամբ դեռ չկա առաջարկ, հուսամ որ կլինի, որտեվ սպասում եմ ինչ որ բաների, եթե լինի մեծ սիրով։ Հիմա մնացած պլաներին երկային ներկապահին կատարվում են աշխատանքներ, գործիքավորումների աշխատանքները նոր երկերի, որոնցից մեկը շատ շուտով արդեն իրավարտին կհասցվի ու կարծում եմ շատ մոտ ապագայում ես արդեն նոր երկերս կներկայացնեմ մեր լսողներին։ Շատ լավ, մենք սպասենք ձեր նորություններին եւ վերջին կոմենտը այսօր որ հասցեմ, կարթեմ շատ լավ կլինի։ Սարոյան գրել է, ուզում եմ շնորհավորել ինձ շատ հարազատ եւ լավ մարդու ծննդյան կապակցությամբ, Մերի ջան, ամենալավը քեզ, այս գարնանորով բարի մաղթանքներս եմ մաղթում քեզ, շնորհակալ կլինեմ փոխանցելու համար։ Շնորհավորողներին մենք էլ ենք միանում, Մերի ջան, շնորհավորում ենք ձեզ, ցանկանում ենք ամենալավն ու բարին։ Շատ լավ, Նարեկ ջան, հիմա դու ասացիր երգեր, նոր նաեւ կարծում այս նոր երգը, որ հիմա դու կերգես, նույնպես գուցե եւ քո երգացանկում տեղ գտնի, չնայած այս երգը, ուրեմն երկու բառով ասենք, քո սիրված երգերից մեկն է, մեր սիրված, բոլորի կողմից սիրված, տնից եկե փախցրել եմ երգն է, մենք մի քիչ ձևափոխել ենք, ձևափոխել ենք մենք այսպես, հա, մի քիչ ենք ձևափոխել, շատ քիչ, ուրեմն պատկերացրու իրավիճակ, որ ինչ որ մեկը որոշում է պետք է կրեդիտ ստանա, հա, բանկում, եւ պետք է ստանա ինչ որ հարցեր դրա համար, պետք է գրավ դնի եւալ, թե ինչ ստացվեց, գիտենք, բարթա, այո, բարթա, շատ ինչ ստացվեց արդյունքում, այսինքն տվյալ մարդը ստացավ, չստացավ կրեդիտ, ինչ եղավ, չեղավ, հենց հիմա քո կատարման կլսենք։ Գնացինք Նարեկ Բավեյան, մինչև չերքես չես գնա, այո, բարձր մի քիչ խնդրում եմ, վերջապես որոշեցին կրեդիտ ստանանք, որ շուտ ստանանք մարդա $10 կծվանք, տատս, պապս, մյուս տատս ու պապս, որոշեցին, որ տունը գրավ դնեն, ասին կարգ ու կանոնով թղթերը լրացնենք, չգնանք ստեղ ընդեղ ծանոթ չարենք, այս տատս ու հատկապես մյուս պապս չուզեցան գրավ դնեն, հենց դրա համար ես գիշեր եկել եմ շատ հարուստ, օլիգարխի տուն տանեմ, ատաման դու ոսկին տանեմ, բանկում գրավ դնեմ, դարձատներ ոսկեղեն տանեմ, բանկում գրավ դնեմ, կրեդիտս երբեցնեմ, երկու բար պապուս կասեմ, ովա, բրավո, արդյոք ուսանք սենց մոմենտ չկա, ոնց որ կասեին, հասած, պա, դե դա առասրակ, ես մի բան ասեմ, ասա Նարեկ ջան,
ավելի հեշտ է ամեն ինչը անել, քան գնալ։ Տուն տանել, բայց շատ ճիշտ է։ Հաստատ։ Բայց շատ լավ քեզ մոտ սպացվեց, ամենայն դեպս կարծում եմ։ Այս տեքստերն էլ սիրով քեզ ենք նվիրում։ Այո, ճիշտ։ Ես հեղինակային իրավունքներ չեմ խախտի, եթե սրանից հետո իմ աշխատավայրում այս տարբերակով։ Ոչ մի խնդիր չկա։ Ամենը պիասի Արմենի։ Ես ոչ, ես իմ ընկերոջը մեծ սիրով առանց ոչ մի հեղինակային իրավունքների խնդրի որ դու այսօր եկար մեր տաղավար քո առավոտը սկսեցիր մեզ հետ Գարնան առաջին օրը տանցկացրիր Morning Jam-ի տաղավարում սպասում ենք կոնոր աշխատանքներին սիրով քեզ եւս մեկ անգամ կհյուրընկալ ենք մեր տաղավարում ես էլ մեծ սիրով կգամ ձեզ մոտ շատ հաճելի է շատ ուրախ է շատ դրական պայծառ աուրա է տիրում բոլորին եւս մեկ անգամ ողջունում եմ մաղթում եմ լավ օր լավ եղեք առողջ եղեք